Ինոց Մինայի Աբովյան փողոցում սկսվել են ասֆալտապատման աշխատանքները։ Աբովյանը քաղաքի խնդրառույց փողոցներից մեկն էր։ Այստեղ անձրևների հետևանքով մեջրափոսեր էին առաջանում ու պարբերաբար անանցանելիություն ստեղծում բնակիչների համար։ Փողոցի խնդիրները կապված ճանապարհի հետ այսուհետ անցյալում են։ Փողոցը շուտով ասֆալտապատ կլինի ու մոռացության կտա երբեմնի ճանապարհային դժվարությունները։ Ջավախ ավտոգզան կերության փոխտնօրեն Գյորգին Ասարիձեի խոսքով աշխատանքները տարում են ըստ պլանի, թեև խնդիրների հարց առաջանում են, սակայն ղեկավարության հետ համատեղ ջանքերով արագ վերացվում։ Տարվող շինաշխատանքներն իհարկե հսկվում են եւ իրենց ընկերության ղեկավարության եւ շրջանի վերադասի կողմից։ Ամծութիստուս մշոտ Աբովյանիս քուչაზე ნახევარზე მეტი ასფალტის პირველი ფენა დასრულებული გვაქვს, ველოდებით ახლა ახალ ასფალტს მოვა გავაგზელებ და შემდეგ გადავალთ წერეთელის ქუჩაზე, ეგრეთ წოდებულ ჭოჭეში. და ნახოთ შემდეგ როგორ იქნება. ეს პირველი პირია. ეს პირველი პირია ჯერჯერობით. ჯერჯერობით ნორმალურად ფედის. ჯერჯერობით, ხო. პრობლემები არის პატარ-პატარა რაღაცა, მაგრამ გამგეობა გვერდში გვიდგას, ხალბატონი, ანი, აი, რამოდენიმე დღესინ პირადად რაიონის დეპუტატმა შემოგეხმაურას, როგორმე დი სამშობლები აინტერესებდა. Ну, კონტროლზე ყავს რაიონის დეპუტატსაც, ადგილობრივ ხელმძღვანელობასაც. ჩვენს კიდე ესე და ვცდილობთ რომ ხარისხენად და დროულად გავაკეთოთ. აბოვიანს დღეს დავასრულებთ. დღეს დავასრულებთ. 1-2-3 საათში დავასრულებთ. ამას და გადავალთ მე წერეთლის ქუჩაზე. 2 გული ქუჩა გვაქვს იქა დარჩენილი, პირველი პირი დასასრულებელი და ხვალ ორივეს დავასრულებთ. ასე. დღეს ვერა, მაგრამ ხვალისთვის ისინი დასრულდება ეს ორი ქუჩა. და შემდეგ გავაგზელებთ დანარჩენ ქუჩებს. Ճոճաշենում քաղաքի ամենամեծ ու ճանապարհների առումով ամենախնդրահարույց թաղամասերից մեկում այս տարի ասֆալտապատվի 4 փողոց։ Բնակիչները հույս ունեն, որ թաղամասի մնացած փողոցների ասֆալտապատումն էլ հաջորդ տարի կիրականացվի։ Ասեմ ձեզ հետևյալը, ուրախալի լուր է ի դեմս մեր հերոստատեսողի, որ Ճոճաշեն թաղամասում ընթանում են ասֆալտապատման process-ները, այսինքն փողոցների ասֆալտապատումը։ Ճիշտ է, մոտարապես կեսն է Ճոճաշեն թաղամասի, կեսն է ասֆալտապատվում, բայց խանդավառություն կա մարդկանցս մեջ, ապրողների մեջ, այսինքն այն նախքին մեր ունեցած ջրափոսերով լիքը փողոցները հիմա վերածվել են այսպես ասած հաճելի քայլելու, ճիշտն ասած շուտով ասֆալտապատելու են Ծերեթելի եւ Իսահակյան փողոցները, որոնք վերջնամասին են ըստ պրոյեկտի այդպիսին են, բոլոր մեկը ժողովուրդ այնքան մեծ ուրախ դրամատրության է, որ ասեմ ձեզ իդեմս մեր թաղամասի ժողովրդի անունից մեծ շնորհակալություն ոչ միայն աշխատողներից, ասֆալտապատող, այլ նաև մարդկանց, ովքեր Փարքասու բոլոր մեկս գիտենք, մեր մունիցիպալիտետի ղեկավարությանը, մեր հարգարժան մարդկանց, ովքեր այս գործնական մասին միջամտել են, ընթարացել են, եւ տա Աստված բոլոր մեկիս, որ նմանատիպ գործողություններ ոչ միայն մեր թաղամասում, այլ շրջանի բոլոր գյուղերում, այն տեղերում, որտեղ ճիշտն ասած հարկ կա ասֆալտապատման։ Ասեմ ձեզ հետևյալը, ես Փարքասու իրազեկ եմ քաղաքի անցու տարցից Նիստուկացից, համար 1 ասեմ ձեզ թող հնչող չլինի, համար 1 ասֆալտապատման պրոցեդուրաներն են մանկական օբյեկտները, այսինքն մեր ծիծեռնակ մանկապարտեզի փողոցը, որ այդքան էլ մեծ երկար տարածք չէ, իր հայաթով, այսպես ասած, փողոցից գլխավորից դեպի ծիծեռնակը առաջիններից մեկը դա է ըստ ինձի, որտեղ այնտեղ գնում են երեխաները, ծնողները ուղեկցում են, անանցանելի է։ Ես 3 տարի ես փոքրիկից տարել եմ մանկապարտեզ, տեսել եմ, ինքը դպրոցական է արդեն, չեմ գնում, բայց պատկերացնում եմ։ Տա Աստված, որ այդ փողոցը ճիշտն ասած թող ասֆալտապատվի։ Իսկ մնացածները, որտեղ հարկ կա, կարիք կա, ընթացքը ցույց կտա, ես կասկած չունեմ, որ մանավանդ որ խոսքը կա եւ ես ինքս հավատով եմ լծված 2021 թվականներին վերջանալու է մեր քաղաքի բոլոր փողոցների ասֆալտապատումը։ Ճոճաշենի ասֆալտապատվողներն են ներկայինս Ջափարիձեն 1, Տալստոյը 2, Ծերեթելին 3, Իսահակյանը 4, այս 4 փողոցները ասֆալտապատվում են այս տարի։ Իսկ մնում են ուղիղ 4-ը։ Եթե ուղղահայաց փողոցել վերցնենք Տումբածեն, գումարած այդ Տումբածեն կլինի 5-ը մնում են։ Դե իրանց կիլոմետրաժով բանով Փարքասու գրաֆիկը կա, համարա կեսը ասֆալտապատվում է, կեսը մնում է հաջորդ տարվա։ Քաղաքում ասֆալտապատման ենթակա շատ քիչ փողոցները մնացել են, ինչ որ ժամանակ առաջ խոստում էր այսօր մեզ ցածր դարձնելուց։
ծառայությունը։